Վերահսկողության բացակայության թե անփութության հետևանքով հայկական գյուղմթերքը ժամանակավորապես չի մտնի ռուսական շուկա։ Դեռևս 3 օր առաջ հուլիսի 17-ին սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը Ռուսաստանի Դաշնության անասնաբուժական և բուսասանիտարական վերահսկողության դաշնային ծառայությունից նամակ էր ստացել այն մասին, թե Հայաստանից Ռուսաստան արտահանվող պտուղ բանջարեղենի ապրիլ-հունիս ամիսների խմբականակներում խախտումներ են արձանագրել։ Դրա պատճառով ռուսական կողմը որոշում է կայացրել հայաստանյան 16 ընկերությունների արտադրանքի մատակարարումը դեպի Դաշնություն ժամանակավորապես սահմանափակելու մասին։ Իրազեկ և պաշտպանված պարող հասարակական կազմակերպության նախագահ Պապկեն Պիպոյանը նկատում է, ռուսական կողմը 1.5 ամիս առաջ էր այս խախտումների վերաբերյալ դիմել հայկական կողմին, ներկրվող պտուղ բանջարեղեններում թունաքիմիկատների թույլատրելի քանակի գերազանցման դեպքով ու խնդրել նաև տեղեկություններ տրամադրել ձեռնարկված միջոցների, դեպքի հետաքննության և դրանց արդյունքների մասին։ Անպատասխան մնալու պատճառով էլ ռուսական կողմը դիմել է այս քայլին, ասում է Պիպոյանը։ Երբ որ դու ռուսական կողմի պատասխանը թողել ես անպատասխան առաջարկը, ինքը կարող էր բոլորի վրա ժամանակավոր տարածել հիմքով, որ լիազոր մարմնի սերտիֆիկատի նկատմամբ կա անվստահություն, հաշվի առնելով, որ քայլեր չի ձեռնարկել X դեպքերի հետ, մինչև ինչ-որ բան կփոխվի, բայց ինքը ընդամենը տվել է մի քանի տնտեսվարողի անուն, որ չեն կարող արտահանեն, ինչը ուղիղ ապացույց է, որ առնվազն արել է ամենափոքր սանկցիան։ Հայաստանից Ռուսաստան արտահանվող պտուղ բանջարեղենի խմբականակում հիմնականում լոլիկի և խնձորի մեջ են հայտնաբերվել սահմանված չափերը գերազանցող պեստիցիդների մնացորդային պարունակությունը։ Պիպոյանն այստեղ մեկ այլ խնդիր է տեսնում. Այն պտուղ բանջարեղենները, որոնցում հայտնաբերվել են թունաքիմիկատների մնացորդներն, օգտագործվել են նաև ներքին շուկայում։ Հետևանքները Պիպոյանի խոսքով կարող են ավելի բարդ լինել։ Եթե մենք չենք օգտագործել, մենք ունենք վերահսկող մարմին, որը պետք է հանդես գար հայտարարությամբ, փարատեր մեր հնարավոր կասկածները։ Ավելն ասեմ, պեստիցիդի մնացորդը կամ թունաքիմիկատի մնացորդը դա մարիաբանական հետևանքի պես արագ չի երևում, հա, կերանք այդ օրը փսխում ունեցանք, փորացավ ունեցանք, ուրեմն թունավորվել ենք, չունեցանք, ուրեմն ամեն ինչ լավ է, շատ ավելի բարդ ռիսկեր կան օրգանիզմի համար, վտանգներ կան, երբ որ կամաց մեկ են, մի օր տեսնում ենք, որ ինչ եղավ։ Նույնիսկ եթե ասենք, երբ որ սնուցումը, բուժումը առած լինեն ագրոտեխնիկային համապատասխան ագրոկանոնին, այնտեղ թունաքիմիկատների սպասման ժամկետ գոյություն ունի, եթե սպասման ժամկետը խախտել են վերջին բուժումը կատարելուց, բնական արդեն մնացորդային քանակը կմնա գյուղմթերքի մեջ։ Գյուղատնտեսության նախկին փոխնախարար Աշոտ Հարությունյանն էլ ասում է, այս ամենն անփութության և անգործության հետևանքն է։ Շեշտում սա առաջին դեպքը չէ, նմանատիպ դեպքեր կրկին եղել են։ Սակայն սրան զուգահեռ ցավով ասում է, առաջին գործը, որ հայկական կողմը պետք է աներ, օպերատիվ կերպով պիտի արձագանքեր այս միջադեպին, բայց ճշտեին խմբականակը, ավտոմեքենաների պետ համարանիշը, ումա պատկանում այդ բերը, ծագումը որտեղից է, և ձեռնամուխ լինեին օպերատիվ կարգով, մոնիտորինգ անեին և հասկանային ինչա տեղի ունեցել։ Փոխարենը դրան նույնիսկ չեն պատասխանել, որ միջոցներն են ձեռնարկել, ըստ երևույթին Ռուսաստանի Դաշնության անպատասխան ծառայությունը տեսնել է, որ գոնե գրավորել արձագանք չկա, անմիջապես իրանք գործողություն են արել։ Աշոտ Հարությունյանը տեղի ունեցածի մեջ դիտավորության վարկածը ևս չի բացառում։ Ընդգծում է դիտավորություն, որ հայկական գյուղմթերքը չարտահանվի Ռուսաստանի Դաշնություն, և այսպիսով ևս մեկ վնաս հասցվի գյուղատնտեսությանը։ Չէր կարող ամբողջ մի ծառայություն, որը վերահսկում է սննդամթերք և այլն, չէր կարող այդ աշճան անփույթ լինել ու ամիսներով գրության չարձագանքեր և նախկին դեպքերներ արձանագրա չներ և համապատասխան քայլեր ձեռնարկա չներ, կամ ներուժ չունեն, կրկնում եմ, կամ համապատասխան մասնագիտական փորձը չունեն գործողությունների կատարման, կամ էլ չի բացառում դիտավորություն են անում։ Պետական կառույցը պիտի արագ ուսումնասիրություններ սկսի, մոնիթորինգ անի ու հասկանա, թե ինչ ռիսկային գոտում է հիմա տեղական սպառողն, ասում է Իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Պապկեն Պիպոյանը։ Բացի այդ, ընդգծում է նաև, որ պետք է մեկնաբանություններ տրվեն հետևյալ հարցերին։ Իրականացնել պատշաճ ռիսկերի հաղորդակցում և կազմել ռիսկերի կառավարման պլան շատ արագ խնդիրները վերացնելու ուղղությամբ։ Այնուհետև այս արդյունքների հիման վրա խորը
այդ առաջի հերթին էլ եմ կրկնում իր ազգաբնակության համար արված կազմել համապատասխան տեղեկանքներ, ներկայացնել մյուս գործընկերներին, բացատրելով ինչ խնդիրներ կան, ավելին հասկանալ որ տնտեսություններն են, որոնց ապրանքները ինչ որ բաներով գերազանցում են, եւ անգամ այդ խորհրդատվական մակարդակով առողջապահական ռիսկերը չեն կարելի տնտեսական ռիսկերը կառավարելու համար մշակել այդ ապրանքների օգտահանելու կամ վերամշակելու մեխանիզմները։ Տեղի ունեցածի համատեքստում 3 հուլիսի 19-ին Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը մի հաղորդագրություն տարածեց, որում նշվում էր, որ պայմանավորվածություն կա երկու երկրի մասնագետների մասնակցությամբ առցանց հանդիպում կազմակերպել խնդրին արագ լուծում տալու համար։ Միաժամանակ ՍԱՏՄ-ն արձանագրել է, որ ըստ օրենսդրության այդ խնդրին տեսչական մարմինը կարող է անդրադառնալ միայն բողոքի, ահազանգի մասին հաղորդագրության և կամ դիմումի առկայության դեպքում։ Հասկանալի չէ, արդյոք ռուսական կողմի նամակի առկայությամբ ինչ է պարտավորանել հայկական կողմի պետական գերատեսչությունը։ Սիլվի Մուրադյան, Արմեն Սերոփյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն այսօր։